Ես մեծ սրտով ու սիրով այս նախաձեռնությանը միացել եմ միայն մեկ փափակ ու նպատակ ունենալով, որ հետո մեռնելուց վերջի օրը օրտնված գնամ այս երկրից։ Եվ ոչ թե նզովված։ Դա չի նշանակում, որ այս նախաձեռնությունն է դրա պատճառը, դրա միակ միջոցը։ Այլ ընդհանրապես մեր կյանքը եւ մեր գործը եւ մեր անելիքները։ Ինձ անընդհատ ասում են մեզ, կարծեմ դա էլ արդեն շարքից դուրս եկել, բայց անընդհատ ասում են, քաղաքականության հետ ինչ գործ ունեք։ Սա իմ կենսագրությունն է, պատմությունը, այստեղ քաղաքականություն գոյություն չունի, եթե ունենա էլ բացարձակ նշանակություն չունի։ Ես հիմա նայում եմ, հիշում եմ 17 տարեկան 1988 թիվ, 16 տարեկան 87 թիվ։ Եվ այստեղ նստած մարդիկ այդ պայքարի ամբողջ ճանապարհը անցած եւ հիմա կանգնած մի իրավիճակի առջե, որ այդ բոլորի ուրացման ժամանակաշրջանը։ Եվ մեզ համար բնականաբար մեր կենսագրությունը ավելի թանկ է, քան որևէ այլ արժեք, որոնք չարժեք են իրականում։ Քիչ առաջ հնչեց Ղարաբաղյան վետերանների, հա, ազատագրության պարոն Գրիգոր։ Ղարաբաղյան պատերազմ գոյություն չունի, գոյություն ունի հայրենական պատերազմ։ Հայրենական պատերազմ գոյություն չունի, Արցախ ինքն իրենով գոյություն ունի հայրենիք։ Եվ մեզ այս մեր միտքը այսպես աղճատվել է ժամանակների ընթացքում։ Մենք անընդհատ տարանջատել ենք մեր խնդիրները եւ այս պարագային մեր Արցախը մեր կյանքից համարել ենք մի բան, որ ինչ որ տեղում է։ Բայց սա մեր ընդհանրական նկարագիրն է եւ ինչպես ասի կենսագրությունն է։ Եվ հետեւաբար շատ կարեւոր է, ես գիտեմ, թե ինչ բնութագրումներ են տալիս, ինչպես եւ այլն, հազար ու մի հարցակում կարող է լինել այս նախաձեռնության եւ մնացած բոլոր նախաձեռնություններին, որոնք միտված են մեր կյանքի ազատագրությանը, միտված են չարազերծելու Հայաստանը, միտված են չարազերծելու մեր ողջ կյանքը։ Ես վստահ եմ, որ տարատեսակ բնութագրումներ, հարցակումներ, պիտակավորումներ, հազար ու մի բան, հայոյանքներ էլ չեմ ասում, դրանք արդեն մեր կյանքի կարևոր մակարդակն են կազմում։ Լինելու են այդ բոլորը եւ կան, խոչընդոտելու է այս ընթացքը, բայց այս ընթացքը չի խոչընդոտվելու։ Այս ընթացքը պետք է ավելի մեծանա, ավելի մեծանա, ավելի մեծանա եւ համընդգրկուն դառնա։ Եվ ես առաջինը կլինեմ, եթե այս նախաձեռնության մեջ որևէ մարդ կլինի անձնական շահ հետապնդող իրեն դատապարտելու։ Անձնական շահ հետապնդող չկա եւ չի էլ կարող լինել։ Կամ քաղաքական, կներեք, երկարացնելու եմ, բայց դուք եք ուզել, որ խոսեմ, ես էլ խոսում եմ։ Ուրեմն կամ քաղաքականության, անցյալ օր նորից լրագրողը հարցրել է այդ մասին։ Եվ ես հետո կասեմ որտեղից եմ։ Ուրեմն եւ ես հետեւյալն եմ պատասխանել։ Չի կարող լինել հայ հոգեվորական, որ դուք մեր տղաներին սպանեք, բերեք, հանձնեք ինձ, ասեք թաղի, սա մեր գործն է, սա էլ քո գործն է։ Չի լինում այդպես։ Հենց օրինակը, վերջի օրինակն է, Վարդենիսում մոխրացած մեր տղաների, որից երկուսը Տավուշից էին, որոնց երկուսի հուղարկավորությանն էլ ես եմ եղել, որոնց երկուսի հոգեհանգիստն էլ ես եմ արել իմ քահանա հայրերի եղբայրների հետ, որոնց ընտանիքներին ես եմ այցելում, որոնց այդ ամբողջ անլուծելի ցավի մեջ ես եմ ներգրավված, դա է մենակ իմ գործը։ Այդ տղերքին հուղարկավորելն առոք, փառոք եւ հետո իրենց ընտանիքների հետ գնալ նստել, խոսել, նա իմ գործը,
թե կանխել եւ այդ ձեռքը բռնել, որպեսզի այդպես չլինի։ Եթե գործերի բաժանումը նշանակում է դուք սպանեք, մենք թաղենք, դուք սպանեք, մենք թաղենք, այդ ձեր գործն է, այս էլ մեր գործ, չէ, իմ գործը չի դա։ Իմ գործը ձեռքը բռնելն է, որպեսզի այն վերջին չհասնի։ Եվ ես ուրախ եմ, որ այսօր էլ ավելի մեծ թվով մարդիկ եմ տեսնում։ Եվ մի բան էլ խնդրում եմ բոլորիդ, քանի որ նկարվում էլ է։ Սկզբունքորեն չխոսեք անտարբեր ժողովրդի մասին։ Սկզբունքորեն չխոսեք, ինչքան էլ ցավ պատճառի, մի խոսեք, դրա մեջ մի ապրեք։ Ասելու համար դե անտարբեր են, ինչ անենք, դե անտարբեր են, դե անտարբեր, չկա անտարբեր մարդ։ Դուք չան տարբերներին փնտրեք։ Անտարբերների մասին մի խոսեք։ Այս կամ այն ձևով իրենք անտարբեր են կամ անտարբեր չեն, խնդիր չի։ Բայց դուք ոչ անտարբերներին փնտրեք։ Դա ինքնաբավարարվածության նշանը, մեզ ներարկված, թելադրված, որ մենք այդպես մտածենք։ Դե անտարբեր են, դե հարց չի լուծվի, դե չի լինի, դե ոչ մի բան չի լինի։ Կլինի ամեն ինչ, էլ անկեղծ ասում եմ ձեզ։ 12 աշակերտ են եղել Հիսուսի առաքյալները։ 360 էին հազարներից Գեդեոնի ամբողջ զորքը։ Մի բուռ ենք մենք, ընդհանրապես մի բուռ ենք։ Եվ մի խոսեք, խնդրում եմ, ուխտ արեք, ուխտ կնքեք, ասել որ չենք խոսելու, ոչ էլ մտածելու ենք անտարբերների մասին։ Մտածելու ենք ով կա մեր կողքը խրամատում, թիկունքում, մեզ այդ միասին քայլանող, ձերք մեկնող եւ առաջ գնացող մարդիկ։ Եվ այդպես հայտնագործեք մարդկանց։ Այդ ինքնախապեությունը, ժողովուրդ, հավատացեք, ինքնաբավարարվածության համար ստեղծված ինքնախապեությունը, որ ես ասեմ, դե անտարբեր են, դե ես էլ գնամ իմ գործով, ոչ, բացարձակ ոչ, իմ խնդրանքը հորդորը դա է, այդ մտներիդ մեջ պահեք, հենց գալիս է լեզուներդ փակեք, մտներդ փակեք, ականջներդ փակեք, այստեղ մոտ մի քանի 100 մարդ կա, ավելի շատ կա, երևի դալիճ ինչքանը, 400, վստահաբար 5-600 հոգի մարդ կար այստեղ, ասում եմ մի քիչ էլ մեծացնենք 1000, գումարեք ամեն մեկը 3 հոգի, 4 հոգի, 5 հոգի, 10 հոգի, 20 հոգի, գումարեք, տեսեք ինչ թիվ է անելու, ուրեմն մեր խնդիրը, երբ որ մեր Տերն ասում է գնա փնտրի, փնտրի գտնելու, մեր խնդիրը փնտրելն է ու գտնելն է, որը այդքան էլ դժվար չի, հավատացեք, ցանկանալը պետք։ Եվ ես վստահ եմ, որ ցանկությունն էլ կա, ձգտումն էլ կա, միտումն էլ կա, նպատակն էլ կա, կամքն էլ կա, հավատն էլ կա, համառությունն էլ կա, հաղթանակն էլ իր հետ միասին։ Շատ օրհնվեք բոլորը։ Ես էլ պաթոսով խոսում եմ, այո, լավ եմ անում։ Ում դուրը չի գալիս, թող չլսի։ Եվ այդպես է, միշտ ասել եմ, մեզ ասում են սա է իրականությունը, դե մեկ-մեկ էլ բան կա, խոսք, ռեալ պոլիտիկ, բան, ռեալ պոլիտիկը, ռեալ պոլիտիկը, բայց ինչու չի կարող ուրիշ ռեալ պոլիտիկ լինել եւ ուրիշ իրականություն լինել, միթե այդ մյուս իրականությունը իրականություն չի, մեր ստեղծածն է ամեն ինչը, ինչպիսին ենք մենք, այդպիսի իրականությունը կստեղծենք։ Եվ սա ճշմարտությունը բացարձակ։ Եվ ես մաղթում եմ, որ մենք ստեղծենք մեր երազների իրականությունը։ Ասել եմ, էլի եմ ասում, հոգևոր Հայաստանը պետք է հաղթի նոր Հայաստանին, տաճարն էլ պետք է հաղթի փողոցին։ Այստեղ դուխ բառը ասեցին, հոգին էլ պետք է հաղթի դուխին։ Իրական Հայաստանն էլ պետք է հաղթի Facebook-յան Հայաստանին, բայց երևի Facebook-ի միջոցով էլ կհաղթի Facebook-յան Հայաստանին։ Բոլորիդ մեր սերը, գնահատանքը, ուշով մնացեք, ոչ մի բանի առջև չտատանցեք, մեզ ընդամենը ժամանակներն են բաժանում ճշմարտությունից ու հաղթանակից, ուրիշ ոչ մի բան չի բաժանում, կարող է դա լինի մի րոպե, կարող է լինի մի ժամ, կարող է լինի մի ամիս, մարդկանց համար 40 տարի էր,
Մեզ ընդամենը ժամանակն է բաժանում, ոչ մի ուրիշ բան չի բաժանում, Աստված օրդնի մեր երթը։